Հայցե գելեն արև ծրակը։ Բալուրջը սիրելի հայրենակիցներ, շատ լավ եք արել, շնորհակալություն, այսպես խոսենք։ Այս պահին գտնվում ենք կառավարության շենքի դիմաց, ովքեր որ մոտակայքում են, մեր թոշակառու հայրիկը նույնպես էստեղ է, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Սենց բարև։ Լավ, լավ, մերսի։ Այսինքն ստուգենք գետին։ Ժողովուրդ ջան, այս պահին ով կառավարության դիմացա, խնդրում ենք թողել ժամի կողմ մոտենա։ Մենք էստեղից ենք սկսելու մեր ակցիան։ Ստորագրությունները ուղարկել ենք, էդի ուժի մեջ, չէ՞։ Դե 800 ստորագրությունը մեջում ես տեղադրել եմ։ Հա, մենք էլ աղջիկը Ոչ վարկային թալանին, ոչ վարկային թալանին։ Սիրելի ընկերներ, ովքեր որ մոտակայքում են, խնդրում եմ մոտեցեք այստեղ, որովհետև մենք սկսում ենք հիմա։ Ժողովուրդ ջան, ովքեր որ մոտակայքում են, եկեք կառավարության շենքի դիմաց, եւ մենք այստեղից ենք սկսելու մեր պայքարը։ Ու բոլորիդ կոչ ենք անում միանալ այստեղ մեզ։ Այսօր մենք հույս ունենք, որ վարչապետը քիչնի, եթե քիչնի, մենք անպայման կփորձենք իրեն դիմավորել եւ կփորձենք այդ ձևով մեր հարցը ներկայացնել։ Խնդրում եմ, ովքեր որ մոտակայքում են, թող միանան, թող գան կառավարության շենքի դիմաց։ Այդ պլակատները դիր գետին։ Ժողովուրդ ջան, եկեք ամեն մեկս մի հատ պլակատ վերցնենք։ Այս փռացում բանական։ Այսօր եթե Thank you.
Benim bari dem ki. Ես չկա։ Եթե դուրս գա ուրեմն փախելա, իրականից փախելա։ Դա ապուրերը
Մենք Արեք Լավ էլի մեռնեմ արևի։ Վերսը, սաղ էլ պետի վերսը։ Ինքա, սա դուրա։ Այսի, ես մեծ կուփել այնա։ Լեզի մոս։ Ասան ձեր ճանաչելի է։ Ադեռ դասի քաշ։ Ինչի՞ չէ։ Ադեռ դասի քաշ։ Բռնի քաշ, մի հոգ չէ։ Ադեռ դասի քաշ։ Արել եմ նոր սար, Ուրենք եք։ Ուրա դուր վերցնեն։ Էս ինչ է։ Էդ ինչ է։ Ես ուբրը վերցի անջուտած կանելես բելակա։ Այ մի րոպե, բացվերեն մի քիչ։ Գալիս է։ Այդ ջո, գնանք հետեւի կողմից գտանենք մի քիչ վարչապետը դուրս գա։ Մի ռիադի դուրս գա։ Համոյ, շատ մեծ է, չգիտեմ, հեսա կգնամ մոս։ Ճաշ։ Բերեք ինձ էլ ես դուրսեմ, ախպերը։ Դուր եք, ախպերական դուր։ Համոլը մեն պլակատ դուրս։ Մեծա, ոնց ես մենակ բան։ Փոքանոց պլակատ ավ տվեք ես։ Քիչ չկա։ Համոս։ Չէլի եք ինչ բացես։ Ոչ, վարկայի։ Ես ավետ։ Ոչ, վարկայի, քալանի։ Ոչ, վարկայի, քալանի։ Ոչ, դասա յայ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռացել է Շենգի առանց հանդիպելու քաղաքացիների հետ և հեռացել է ինտերի մոտով և ըստ միացյալ մենք պետք է նայենք Նիկոլ Փաշինյանի աչքերի մեջ և տեսնենք նա ոնց է նայում ժողովրդի աչքերի մեջ և հեռանում է կառավարության շենքից։ Ուստի, քանի որ Փաշինյանը հետևի մուտքով հեռանում, մենք մեր բողոքը այս ընթացքում այստեղ կարտադրենք, որից հետո կշարժվենք կառավարության հետևի մուտք, որտեղից որ երկու մուտք անում Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եթե Նիկոլ Փաշինյանը անգամ վախենում և մեզ դուր չի տալիս իր տանը կիլոմետրից ավելի հերոյա հոգիկանների պատը կանգնեցնող մուտք դուր չի տալիս, որ մենք հոտենանք մեր խնդիրը ներկայացնենք, մենք ես կառավարության շենքի մոտ դուր չենք տալու, որ ինքը հեռանա այստեղից, քանի դեռ չի հանդիպել և ուղիղ չի նայել ժողովրդի աչքերին։ Դա պարտավոր է ուղիղ նայելու այս ժողովրդի աչքերին, ում աչքերին հեղափոխության օրերին նայում և քվեր պահանջում, քվեր խնդրում, ժողովրդի անունից են խոսում, այսօր մենք ուղիղ ասում ենք, ոչ վարկային թալանի նախաձեռնությունը ունի 5 կարևոր կետ, որոնց հասնելու է անկախ ամեն ինչից, այդ կետերը որ հասական են, այդ
Ակերտները հրատապեն Ժորժան։ Եվ այսօր մեկ տարի վարկային արձակուրդը ախուսափելի է, որտեղ մարդնի կորցնում են տուն, մեքենա եւ իրենց ունեցվածքը։ Եվ ես ես ընթացքից ես ուղիղ եթերներով հայտարարում եմ Երևան քաղաքում գտնվող մոտակա մարզերում գտնվող մեր արենակիցներին, թող գան եւ միանան այս ակցիային, թող գան եւ իրենց բաժի փողոքը ներկայացնեն, որովհետեւ սա անշահախտիր պայքար է, սա Այսինքն խոսելու քեզ որի չես խոսում, հա? Նույնիսկ խոսելու։ Դու քեզ հիմա, դու քեզ հիմա, ես լսեի քուշակ։ Եթե քաղաքացի խոսում է, հարգելի որ դու բարի եղեք, լսեի։ Ես հանում եմ իմ ազդագիրը։ Դուք մի ասեք ես ինչ անեմ։ Ես ազատ քաղաքացի եմ։ Ես ազատ ինչ պետք է անեք, ես չեմ ասում։ 5 րոպե առաջ առանց ագրեսիայի եք։ Ես գիտեմ ոնց կխոսեմ։ Դե դուք ուղղակի վանուկներից եք հետ հիմա կանխում, արտանագրել եք ուզում, ես էլ բարձրախոսով եմ խոսում, դե դուք եք խոսում։ Ասեք, եթե ձեզ թվա ֆոնանիցը բացածը կարելի է։ Դու քեզ, դու քեզ հիմա, ես եթե ես ընթացքում մի ոստիկանի քտից ներքև դիմակ տեսնեմ, ու դու արտանագրություն ստանում ես, ձեզ պիտի ենթարկեք պատասխանատվությունը։ Ասացի չափի բանը ոստիկանի չափը է։ Քանդրեմ արտանագրությունը կազմեք, Նիկոլ Փաշինյանի կասեք կվճարի։ Այս ամեն ինչը արձանագրեք, որ իրենք կոնկրետ ուղղված հրամանով աշխատում են մեր դեմ, հրամանով կոնկրետ, որովհետև վարչապետ Փաշինյանը փախստի է դիմելու եւ չի ուզենալու նայ մեր աշխին։ Ու հրաման ունեն, միջև վարչապետի այստեղից դուրս գալը, մեզ այստեղից բերման ենթարկեն։ Անկախ ամեն ինչից, հիմա չունեցան շանս, որովհետև իմ անձնագիրը իմ մոտ է, որտեղ ես շատ լավ պատասխանատու շատ լավ գիտեմ իրենց բոլոր խաղերը, իրենց բոլոր այս մանիպուլյացիոն խաղերը։ Կենտրոնական բանկի դիմաց, ազգես արքսան տասին։ Եվ ըստ էության սիրելի լրագրողներ, արձանագրեք, ոստիկանները եթե շրջենք, ամեն օր այսպես այսպես դիմակով քայլում են, այս նա համար ասում են, որ դիմակը փիչեցված է, սա անթույլատրելի է, սա մարդու իրավունքների խախտում է, սա մարդու անձի եսի վրա բռնություն է, հատապտող խորք է, նաև ոստիկանների կողմից Եվ ես դուք հետևություն արեք սիրելի ժողովուրդ։ Սիրելի լրագրողներ, արձանագրեցիք, թե ինչպես է ուղղված, բայց ըստ էության մեզ չեն կարողանալու կանգնեցնել, մենք առերեսվելու ենք Նիկոլ Փաշինյանի հետ, կամ ես ասում եմ հնարավոր տարբերակները, կամ Նիկոլ Փաշինյանը հենց հիմա կկարկադրի, որ անհիմն ձևով, անօրինական ձևով այստեղ գտնվող այն տղաներին, ովքեր որ կանգնած են, այն մարդկանց բերման ենթարկեն, կամ Նիկոլ Փաշինյանը փախուստի դիմելով կհեռանա այս շենքից, կամ մենք կհանդիպենք Նիկոլ Փաշինյանի հետ։ Կա երեք տարբերակ, թե Նիկոլ Փաշինյանը որ տարբերակին կդիմի, դա թող արձանագրի լրատվականները, թող արձանագրի ժողովուրդը։ Եվ ըստ էության ոստիկանների գործողություններից արդեն իսկ հասկանալի է, որ իրենք տրամադրված են, որպեսզի հրահրեն, որ այստեղ ինչ-որ անօրինական բաներ գտնեն և փորձեն մեզ այդպիսով բերման ենթարկեն, որը ժողովուրդ ջան դու չեն տալու, որը ժողովուրդ ջան չի լինելու, և դրա համար ես հիմա ձեզ կոչ եմ անում բոլորին,
արձանագրեք այս բոլոր խնդիրները։ Մենք մեր հայտարարությունը այստեղ կանենք, որից հետո կլինենք կառավարության հետ այլ ոչքի մոտ։ Հարգելի պարոն Փաշինյան, Մարտվարքային քաղաքի նախաձեռնությունը ձեզ տեղեկ անցնում է, որ դուք գործում եք ուղիղ ժողովրդի դեմ, որ դուք կառավարում եք ժողովրդի հազարավոր քաղաքացիների, որոնց հետ ազնիվ զրույց եք ունեցել հեղափոխության օրերին, որը ձեզ պատիվ չի բերելու։ Դուք եք ասում, որ ես երբեք չեմ կտրվի ժողովրդի, որ ես մշտապես կլինեմ ժողովրդի մեջ, որ ես մշտապես կհավատացվեմ անգամ ինձ դեմ խոսացող ինձ դիմադիր քաղաքացիների։ Մենք ոչ կուսակցություն ենք, ոչ քաղաքական թիմ ենք, մենք հասարակ քաղաքացիներ ենք, պահանջատեր քաղաքացի ենք, որը և ձեր իշխանությունը ճշմարտություն է համարում, որ քաղաքացին պիտի լինի պահանջատեր, որ քաղաքացին իր իրավունքները պիտի պաշտպանի, և այսօր այդ պահանջատեր քաղաքացին ձեզ հետ ուզում է հանդիպել, ուզում է հանդիպել և ունի ձեզ կարևոր խնդիր ներկայացնելու, մի խնդիր, որը ուզում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 80%-ից ավելի, որոնք նաև ձեզ թվ են տվել, այդ թվում նաև այստեղ կանգնած քաղաքացիներ, ովքեր ձեզ թվ են տվել, ովքեր հեղափոխության արդյունքում ձեզ իշխանության են բերել, և ըստ էության դուք դավաճանում եք հեղափոխությունը և հեղափոխության կետերը հոգ և սահմանվելու ժողովրդի և վարչապետի զրույցի մեջ տարբեր հրապարակներում, տարբեր վայրերում, և դուք խախտում եք այդ կետերը թաղնելով ձեր իսկ ժողովրդից, և դուք կարող եք ուրիշների հետ խոսել հնել նորերով, բայց մեզ հետ չեք կարողանալու, որովհետև մենք եղել ենք հեղափոխության հենց հիմքերի մեջ, պաշտպանել ենք հասարակ քաղաքացու շահը նաև հեղափոխության օրերին, և այսօր նույնպես պաշտպանում ենք հասարակ քաղաքացու շահը ոչ թե պաշտոնավորների, ոչ թե չինովնիկների։ Ոնց որ դուք եք ներկայացնում, որ դուք եկել եք ժողովրդի շահերը պաշտպանելու, ուրեմն հիմա իջեք և շշեք ձեր ժողովրդի հետ, սիրելի հայրենակիցներ, բոլորիդ կոչեմ անում, պահանջատեր դառնեք, որովհետև ձեր մասին չի մտածելու ուրիշ ոչ ոք, եթե դուք չմտածեք, մեկ տարի վարկային արձակուրդը կստանանք այն դեպքում, և ժողովուրդը 10,000-ներով թողոցներում լինի, և ժողովուրդը սկսի ճանապարհներ փակել, և ժողովուրդը սկսի իր հնարանազանդությունը ներկայացնել, հակառակ դեպքում նրանք փորձելու են արհամարհել ու հեռանալ։ Քաղաքացին ունի քաղաքացիական անհնազանդության գործողությունների իրականացնելու իրավունք, և որը իրականացվել է նաև հեղափոխության ընթացքում, և եթե այսօրվա իշխանությունը կրկնում է նախորդների գործողությունները և թաքնում է իր ժողովրդից, ուրեմն ժողովուրդը պիտի մեխանիզմներ մշակի և կարողանա իր իշխանավորներին բերի և ենթարկեցնի իրեն։ Նրանք բոլորը, ովքեր այսօր կառավարության շենքում նստած ինչ-որ չգիտեմ ինչերի մասին քննարկումներ են անում, իմ աշխատողներն են, ինձ ծառայողներն են, և նրանք չեն կարող խուսափել ինձ ենթարկվելուց և իմ պահանջները կատարելուց, և ընդհանրապես արհամարհական վերաբերմունք ցույց տան մեզ։ Ուստի, ժողովուրդ ջան, մենք պիտի միասնական ձևով կայլենք հետևի մուտք, որտեղ վարչապետը և նաև պաշտոնյաները նախորդ օրվա մեզ ակցիա ցույց տվեց, որ համարձակություն չունեն այս դռով դուրս գան։ Մենք պիտի տեսնենք, իրենք կարող են համարձակություն գտնել, և այդ թվում խոսքս վերաբերվում է պաշտոնյաների պատգամավորներին, և դուրս գալ են դռնով, որտեղ որ մենք ենք կանգնած, իսկ եթե նրանք դա չանեն, ուրեմն թող արձանագրեն բոլորը, որ նրանք քախնում են հենց իրենց իսկ ժողովրդից, որ խուսափում են նաև ժողովրդի աչքերի մեջ, որ թաղնում են պրոբլեմներից և խնդիրներից։ Հիմա մենք իրազեկում կանենք կառավարության շուրջ բոլորը, և մեր ակցիան կշարունակենք այնտեղ սպասելով վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որը որ դուք նույնպես կարող եք արձանագրել և լուսաբանել, և տեսնել, թե արդյոք Նիկոլ Փաշինյանը փախուստի է դիմում իր մեքենաներով, իր ախրանիկներով, թե կանգնում և հարգում է քաղաքացուն և լսում է քաղաքացու կարծիքը, եթե ներկայացնելու բան ունեք լրատվականներին, խնդրեմ ներկայացրեք, ով ասելիք ունի, խոսեք։
Բարեցեց հարգելի հայրենակիցներ։ Ես ունեմ իմ ձեռքին վարկային մի պատմություն, ընդ որում վարկային պատմության հեղինակը գերազանց վարկային պատմություն ունի, ոչ մի ռադիոյի ուշացում, բայց ներկայացված է այնպիսի մի թալա, որ ես չեմ կարող անտարբեր ասնել սրա կողմով։ Ուրեմն, ինձ մոտ կա վարկային պատմություն ոսկո գրավով, որը սկիզբ է դրվել այս տարի փետրվար ամսին և մարտ ամսին եղել է առաջին հետվճարը։ Առաջին հետվճարը կատարելուց հետո, ժամանակին կատարելուց հետո տրվել է վարկային արձակուրդ երկու ամսով։ Այնուհետև երկու ամիս ասնելուց հետո շարունակվել է ժամանակին կատարվել ուտումները և ունեմ քաղված բանկի կողմից տրված ունեմ քաղված, որտեղ ներկայացված է, որ 700 դրամ ես կատարել եմ այդ ամիսների ընթացքում հետ վճար։ Ես այնուհետև որ ինձ բանկից եկել է հաղորդագրություն, մի մեծ նոր գումար մնացել կային, որը ինձ անակնկալի է մատուցել։ Ես մոտեցել եմ բանկի աշխատողներին, որպեսզի ճշտեմ իմ հետ վճարի մնացորդային գումարը և ամբողջությամբ փակեմ այդ գումարը, փակելու համար, բայց իրանք ինձ տվել են այնպիսի մի գումար, որը իմ նախնական ստացած գումարից ընդամենը 6000 դրամով է պակաս։ Այսինքն ստացվում է, որ ես ուծել եմ 6 ամիսների ընթացքում մարտ ամսվան սկսած մինչ այսօր ժամանակին ուծել եմ 208000 դրամ և այդ գումարից ըստ քաղվածքի պետք է 98000 պակասել մայր գումարին, բայց ընդամենը պակասել է 6000 դրամ։ Սիրելի ժողովուրդ, սիրելի լրագրողներ, ասացեք խնդրեմ, սա ինչ է, թալան չի, սա խաբերություն չի, Եվ որպեսի իմ փորները տեսանան հայալեզու, բայց եկենք ու հանդիպել եմ այդպիսի խոչընդոտներին, որը կրկնություն է նախկի իշխանություններին։ Ես գնահատում եմ, ներկատարած կողոպություններին և աշխատանքը բոլոր բնակավարներում, բայց վարկային թալանի խնդիրը դա հրատապ է այս ժողովրդի համար և անհրաժեշտ է ձեր անմիջական օժանդակությունը, որպեսզի բանկերը և վարկային կազմակերպությունները ժողովրդին ծնգի չճեցնեն և չստիպեն նքեր երկիրը։ շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, ով որ խոսք ունի ասելու, խնդրեմ, մեկ-եկ ասեք։ Ուշանություն է էսի, մենակ դատարաններով կայլացրեք, այս հարցը բարձրացրեք, բայց այդքան ծախս պտի անես, որ ես գումարներից շատ Ո՞վ է պատասխան տա սրանց համար, ո՞վ, ո՞վը դիմել է ժողովուրդը։ Բաքվինյանը պետք է պատասխան։ Իրանց չի է դա։ Բաքվինյանը։ Ու ես էի դեպքում, որ ես համարվել եմ վարկային գերազանց պատմություն ունեցող մարդ, որին 40% գնահատված ոսկու ծավեր գումար են վստահել, ու կատարում են այսպիսի թալա։ Ժողովուրդը պիտակ էտի նման մենակտները նստած բանը։ Հա, մեծ մեծ ոսը, որ պտի ձեր փոխանը դենքի ոտի պայքանը։ Հալի մի շնորհակալ եմ, նեք բանը այլի պու հիրախանգից, որ ես հարցը այդ ազգային ժողովի հանդիպումը ետ հարգանին, ես ուզում Անուի, բաղաց ես։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի դուրս գալուն ու արերեսվենք Փաշինյանի հետ, թեկուզ նա մեքենայի մեջ կլինի, թեկուզ չգիտեմ հեռու կլինի, բայց ամենայն դեպս կփորձենք ֆիքսել նրան, նրա մեքենան, եթե նա հեռանա, չկանգնի, ըստ էության թե ժողովուրդ արձանագրի, ով է խուսափում հասարակաղակացուց և ով է հեռանում հասարակաղակացուց։ Ժողովուրդ ջան, իրար հետ բոլորովս վանկարկելով կառավարության շենքի կողքերով փայլեր ենք անում մինչև հետև և հետևում մենք այնտեղ կշարունակենք մեր ակցիան ու ըստ էության մենք կարելեցնենք վարչապետը 24 ժամ այստեղ չի մնալու և նա մի քանի ժամից պիտի վերջացնի և դուրս գա։ Դուրս չգա, եթե կուզի մինչև գիշերվա 10-ը մնանք, գիշերվա 10-ը կմնանք, բայց ամենայն հավանականությամբ Եվ ըստ տրամաբանության նա գործեր կունենա և դուրս կգա։ Ես օգնական չի։ Գայլեցինք ժողովուրդ ջան, իրար հետ, ես գործում եմ դուք երկուսով հետ ես։ Հետո։ Ոչ, Վարդային Թալանի։ Ոչ, Վարդային Թալանի։ Վարկային Թալանի։ Ոչ, Վարկային Թալանի։ Մերտարի Վարկային Արձակուր։ Մերտարի Վարկային Արձակուր։ Մերտարի Վարկային Արձակուր։ Մերտարի Վարկային Արձակուր։ Վարչապետ։ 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 Signal, signal! Մեկ տարի Վարկային Արձակուր։
Քանի՞ է տապտոյա եկի։ Մենք շատ լավ ենք։ Ժողովուրդ մենք էս քան չկանք, մենք քանը տենք է։ Տեսեք մաստիկաններին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը քանի ստորաբաժանում է ողարկել հասարակ քաղաքացուց պաշտպանելու համար։ Նիկոլ Փաշինյան մաստիկանների բրիգադները ժանել հասարակ ժողովրդի դեմ։ Իա ոչ ժողովրդյան, դուք արձանագրեք, ֆիքսեք դա հաճը։ Նիկոլ Փաշինյանը մաստիկանների մեծաթող խարքի է տեղակագրող, արձանագրեք և ֆիքսեք հաճը։ Բայց մենք ստեղ տտի ճարենք, որ նստան ցույց տան։ Երկու կողմով են կանգնում։ Դա մի մտքի, բայց ինչի երկու կողմով։ Մեր մայթը բաց է, բարով է, ու էստը ծածկում է։ Մենք այս տարածքը իրավունք ունենք օգտագործելու։ Այդվում նաև, այո, ոստիկանական զորքերը կարող են այսպես պահել շենքը, եթե անվտանգության հարցը, ոչ թե խոչընդոտ են։ Մենք ենք որոշում։ Դուք իմ իրավունքը սահմանափակում եք եւ չեք հիմնավորում։ Իմ ազատ տեղաշարժը նայեք, ես պայեմ սահմանափակում։ Դուք հավաք չեք ներշնչում, որ կարող է դարձածը չփակի։ Այսինքն գծով կային ենք, որ ճանապարհը բաց լինի։ Կանգնեն ենք փողոցի արկոմը։ Դիմացի մայրը։ Կարող ենք ձեզ ուղղել դիմացի։ Դիմացի մայրը։ Դիմացի մայրը դառնում, որ ավելի լեշքը չկա։ Անվտանգության նկատառումից։ Որ դուրս գա, ասես անվտանգ։ Հա, բա։ Անվտանգության նկատառումից։ Ու փորոցը չի իշտ։ Փորոցը չի իշտ, վերևա գնա։ Փորոցը չի իշտ, վերևա գնա։ Կարող եք եթե ուզում եք, եթե մայրը հաջորդ ամբողջ ծան, ոչ թե քիսվի։ Չեք էս էստեղ ինչի կային, թող անցնեն գենքով։ Եթե մենք դա ծան Սիրելի ոստիկաններ, խնդրում ենք մեզ ճանապարհ տրամադրեք, մենք մեր մայթը օգտագործում ենք ու քայլում ենք դեպի այն մյուս կողմը։ Գազումների մեջ չեք մտնում։
մենք չգիտենք բնալը Դե հիմա բացեք մեր մայթիկ սպասեք Դե ինչ կա սպասենք բայտը բացեն ինչ կա Հա ինչ կա բայց սպասեք մեկ երկրով Հա բացում եմ օֆիսի դու Նախարարա Պարոն նախարար Վիվարկյան մոտեցեք հասարակ քաղաքացուն Հասարակ քաղաքացին վարչապետին ա ուզում տեսնի Հնարավոր է դուք մեզ օգնեք Պարոն նախարար խնդրում ենք մի րոպե մոտեցեք Մի րոպեով մոտեցեք Մեզ Դուք եք խոստովել, որ կնոտեք բոլոր քաղաքացիներին
Ծրագրերը արդը։ Միտոր Փաշինյան, դուրս եկեք։ Ես էլ անոր դասը տակ եմ, դրանի դու գիտես, որ կհուզեցի կհելն եմ, հաստատ կհելն եմ։ Եվ ճանապ եմ պագել ու թեմա, այլ դեղ եմ։ Չենք պագի, խուժան չեն։ Արսնում եմ պրինգ եմ, թեմա չի։ Չանապ եմ պագել։ Ասմես չէ Հելելենք Հապրճանպեն պագելով Իրենք թող տեսնեն ու հասկանան, որ իրենք հրահրում են, որ այս ժողովուրդը սպասի։ Սա մեզ համար անթույլատրելի է եւ ըստ էության, բայց մենք կսպասենք։ Ժողովուրդը միշտ սպասողի դերում է եղել, ժողովուրդը միշտ համբերատար է եղել եւ այո, ըստ էության մենք կհամբերենք, թող էլի մերը լինի այդ մեծ աշխատանքի բաժինը։ Ամեն, մարիա։
դուք որ պահանջում եք մեկտարի վարկային արձագուտ, իրանց տված երկու ամսվա վարկային արձագուտի իմաստով, հայկան այլ գումարների վրա, գումարին ավելացնելով, բայ չեն տվե, բայ դրա համար եմ ասում, նախնը պահանջեք այդ երկու ամսվա թալանածը հետ բերեն, որ իրանց վարկային արձագուտի անվան տակ, մարկանց գումարների վրա լրացուցիչ տոկոսներ է տվել, եթե ես ժամանակին տուրանցը, Եթե իր կողմսվա համար, իրանց դրած դուշտ ու բանկները ավելի քիչ կլինեն, քան այդ տոկոսները, որ ավելացրել են։ Այս, սա դու, եթե իր կողմսվա, իրանց առաջ, խայտ առաջ խաբ ինձան համար պայքարեք, հետո նոր պահանջեք 10 հազար, մի տարվա վարկային արձագուտ, ինչ վարկային արձագուտ, իրանց համար մենք կբե վարկային արձագուտ, այդ ես էլ մաթեմատիկ եմ, հաշվել գիտեմ, տեսնում եմ թվերը, բայ իմ մարդը, որ մաթեմատիկայից գաղափար չունի, նա ինչ պետք է հաշվի։ Հասկացել եք, բայց վարկային արձագուտ եք ասում, բայց չեք ասում, որ վարկային արձագուտը ստերության չի եղել, չի եղել վարկային արձագուտը։ Կենտրոնական բանկի նախագահին էլ ասում, չեք եղել, չեք իմանում, բայց ամենի կլասերը։ Ես ասել եմ, ես ասել եմ, իրանց հետ պայքարել եմ, իրանց հետ եղել։ Ես արձագուրդը սենց կհասկանայի, որ երկու ամիս արձագուրդ էին տվել, նույն գումարները կծվեր բանի, պայմանակերի հետ վճարների ծայրից ու վերջ, ոչ թե լրացիչ գումարներ դնել մարդկանց վրա։ Եսի առնովածը խապիրությունա, նպտիմությունա, ուրիշ ոչ Եկի շատ կամ հասկանում եմ ինչ արճանակ, բայց նաև հասկանաս, որ վարկային արձագուտ չի էլ
Սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք գտնվում ենք կառավարության շենքի հետևի կողմում եւ բոլորը ովքեր որ կգան կառավարության շենքի դիմացի կողմը ես խնդրում եմ որպեսզի հեգակ ես կողմ։ Ստորի լալ արշուշ մաստակը չեն կարաչ թողեն, գնացեք այն։ Ես հեսա վերջացնեմ կասեմ։ Ժողովուրդ ջան, մենք այս կոչ ենք անում, եկեք հետևի կողմ, եթե դիմացի կողմ եք, մեզ չեք գտնում, եւ մարտա ուշացած եկել առավարության շենքի դիմաց, եկեք հետևի կողմ, եւ այստեղ մենք կսպասենք, մինչեւ վարչապետը դուրս գա, ու կդիմավորենք վարչապետին։ Այնպես որ այս ուղիղ եթերով ասում եմ, որ դուք տեղեկացված չեք ասի պրոբլեմը։ Ախպերը ո՞վ ցտող։ Լավ եմ անում, մասնակցեմ, ասեմ գնակայինի։ Ես կետամ ծախա։ Որ ոստիկանը։ Կներեք, ինչի՞ մեր քաղաքացիներին դուք չեք տալիս այդ բանը։ Ո՞վ ասում ես ընդ, ես ուզում եմ առանձին կանգնել, դու ո՞վ այդ իրավունքը վերապահ։ Գնացեք կանգնեք։ Կանապարը մենակ ձեզ, հա, ոստիկանների հանդեպ։ Չէ, չէ, մենք ուզում ենք այնտեղ։ Բայց խնդիր ամեն ինչ։ Ոչ, մեր արդյունքն է, մեր ակցիայի արդյունքն է։ Գնացեք, ուրեմն։ Որեն կողմից կտեն ադրել։ Այս կողմը պատը կայնացրել են։ Ես վստել եմ, նստեր։ Նստեք ձեր համար։ Չա, չկա զմա այն կամերան ու ֆիլմը յանի չկի։ Ինդիշա, ան չասեք, բայց կտենալու հա։ Կտենալու, մեկ դա փիքսը դուք։ Թող հա։ Ну, я вам уже спал.
Nikol Paşinyan'a vurdu orayı. Fark etti. Fark etti. Fark etti. Aynen ya. Aynen. Doğru. Güzel kurdurdu. Güzel demiyorum ama ben de gömlekle Տեվոնց է ժողովրդի վարչապետը խուսափել։ Մի տեսնես թե քանգս ժողովրդ, թողեք ոստիկանին ասենք։ Անդեղ շոկ է։ Այն կողը ինձ չեն թե գոնե կնանի կարանան, էլի նստեն։ Իստեղ էլ մենք նստենք երկար։ Էն այնտեղ կարան։ Ստե պետք է ասենք։ Տափակ նստենք։ Էն կողը կարանան։ Այդ էլ բանին է հաստատ։ Մի փոքր ով օգնացա մի ձեր։ Ժողովրդ ջան, պիտի դիմանանք։ Այս անգամ Մուսան Փաշինյանը երկար փաստեցրել չի դա այսքան մարդկան։ Դուրս է գալու ժողովուրդ, այնտեղից է դուրս գալու։ Չենք հասցնի։ Հիմա Երևանի մեջ է դուրս չի գալի, որ գոնե գնանք Երևանի մեջ, միտեղ գտնենք։ Պետք է մարզերով ծրվենք։ Մենակ ընդունելություններ անում ենք։ Մարզերով պետք է ծրվենք։ Սա ոչ անուսանալի ծերեփեկին դեպի ծառայողներին ծառայողան համասի։ Մենակ քենեկամ գնամ ախորովածներ։ Բայց խորոված չինը։ Ինչ է, վերեքստե խորոված չունի։ Դատ մանալ եք, եք բառը։ Հաստատ քիչ եկա վերդ։ Մի ժամանակ ոչ էինք անկոմի 10 փողոցները խորոված։ Լավ եք անում, բայց արել եք որ այսօր ձեզ հուսման համար։ Չի կարող որ էլի դա կառավարության պատերի տակ մեկը ճիշտ ձեզ տենա։ Իմ հատ վարչապետի աշխատակազմից մարդ չի գալի, մի հատ օգտական չի գալի, մի հատ վերական չի գալի։ Արա ինքը պետք է գա, որ այնտեղ Կանադա տուննալը լար խայնա, ախելու կարա պապի։ Երկրորդը ոչ մի մարտապետեն բան չի արել։ Որ ներկա մոմենտը ավտոկան երկու միլիոն գումար նստակա բանկը։ Կնոջը նույնպես։ Իրանը նույնպես։ Դե ի՞նչ է կատարվում։ Մանու է ձեր հետագա քայլերը ինչ ա լինել այստեղ սպասեք ինչ է վարչապետը դուզգա ինչ վարչապետը դուզգա բայց ասած դու շա եք փաստել չէ կառավարության լիստը ոնց է մեկին ա վերջում Լավ չէ մի մասը ընդեղ սпасեն, մի մասը ստեղ հիսվեին։ Բայց չի, որտեղ կարող են դրնից դուրս գա հիմա իմանաստեղը։ Հենց դուրս գա ուղիղ եթերներով նայում ենք, մի անգամ էս կգնանք։ Գնանք ենք, բայց վարչապետը էս ընդերից մենակ ոտով կարան դուրս գան։ Եթե ինքը կողմից էլ մարտի կան արխային ինձ։ Բայց դուրս չէ, չէ, եթե ոտով է դուրս գան են կողմից, ոտքով ստեղից մեքենայով են դուրս գալի։ Էդի ասենք Էդիսվինի դեպք պետք է լինի, որ ընդեղից ոդկով դուրս գա։ Ինչ դեպք է, որ դուրս գա, ստիպ մեքենան դժվար։ Չէ, չէ, ուրիշ բան է, ասում, եթե ընդեղից ոդկով դուրս գա, հաստատ պետք է ուրեմն քայլի մենք որտեղ ենք։ Ոդկով դուրս գա, պիտի խոսա, չէ՞ մարդկանց։ Ոդկով դուրս եկա, մեքենան էլ կանգնա ձեռով, նստա։ Կանգնա ձեռով, ասա։ Դե չի կայնում, մեքենան ստեղից, այ դարպասներից, այսքան ոստիկանները այս մարդիկ պարապ չեն եկել են պրոսեկա։ Մեր անվտանգությունն են ապա։ Բա, Լևոն Տեր-Պետրոսյանը ո՞նց էր ասում, 7 պատնեշով այսօր երկրի իշխանությունը մեր անվտանգությունը պահում է։ Հիմա Նիկոլ Փաշինյան ասվաճայ միշտ մտածում է։ Իրեք շարքով կանցնում է։ Հազարավոր մարդ էլ չկա։ Մի քանի 11 մարդ է։ Մի քանի 11 հազար են։ Քիներ կայանան։ 3 անգամ շատ եմ ոստիկան։ Մեր ջան։ Եթե 3 անգամ։ Այսօր քիներ կայանան։ Սիգնալ դու։ Մենք ճբում ենք ծաղրուկյան։ Բարի։ Բարգավաճնի ասում, ուտավոր մի ասում։ Հատերտը գանա նովա մենք ո՞ր մեկին ենք ասել մենք։ Սրտերով գնամ կենտրոնական։ Մենք ստե գալու խնդիր չի, ով ուզում ա թող գալու։ Ուզում եմ ասեմ, իրանք կդիմավոր են, իրանք կվերցնենք, ասում եմ, ես անձամբ եմ հայտարարել կենտրոնական բան։ Դուք դիմեք ձեր պատասխանը։ Ընդունում են ձեր դիմումները, գնացեք դուք ինքները։ Այդ մարդիկ ասել են, ես հիմա չեմ կարող ասեմ, չէ։ Ինգերը ճիշտ է։ Բայց ոչ մի հարց չի լուծվել, էլի դիմացի։ Ոչ մի հարց, այդ բացեցրեք ինչքան մարդ ան դեր դիմում կարի տվել։ Եթե բոլորը սպասում են հարցի լուծման, այս 6 տարի է։ Այս հարցը մի հատ ձեր ուրի, ասես հարց։ Կայարը եկա փոքր։
Չբարձրացեք ազգային ժողովի վեց. Դե իրանց ասել եք, բայց չի։